Ժողովուրդ օրաթերթը գրում է այսօր խորհրդարանում տեղի կունենա փակ քննարկում, որի ընթացքում քննարկվելու է սահմաններին տիրող իրավիճակը։ Նիստը նախաձեռնել է Հայաստան խմբակցությունը։ Փակ քննարկմանը մասնակցելու է գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասարյանը, լինելու են ներկայացուցիչներ նաև պաշտպանության նախարարությունից և զինված ուժերից, որոնք տիրապետում են սահմանային իրավիճակին և հստակ կարող են պարզաբանումներ տալ իրավիճակի հետ կապված, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է՝ ի տարբերություն Հայաստանի սահմանների անպաշտպան, անտեր, անտիրական վիճակի, Նիկոլ Փաշինյանի և նրա թիմակիցների պաշտպանությունն աննախադեպ մտածված և կուռ է կազմակերպված։ Նախորդին տեղ գյուղում սկսված փոխհրաձգությունից հաշված րոպեներ հետո Պրոշյան փողոցի կառավարության առանձնատների Նիկոլ Փաշինյանի կեցաբայրի դիմաց հարյուրավոր ոստիկաններ էին շարվել։ Պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը թերևս վախեր է ունեցել, որ քաղաքացիները ոտքի կկանգնեն, և շտապել է րոպե առաջ երկաթյա պաշտպանության պատվար ստեղծել։ Խորհրդարան ժամանելուց մոտ 1 ժամ առաջ Դեմիրճյան փողոցում էին զորք ուտակել, որպեսզի խուսափեն տհաճ միջադեպերից, գրում է թերթը։ Փաստերթի տեղեկություններով վերջերս ընդդիմադիր Բևեռում բավական ինտենսիվ հանդիպումներ են ընթանում։ Հասարակական քաղաքական գործիչ Ավետիք Չալաբյանը ակտիվ հանդիպումներ է ունենում ընդդիմադիր դաշտի քաղաքական ուժերի, միավորների ու անհատ գործիչների հետ։ Թերթի տեղեկություններով քննարկումների առանցքում առավել միասնական գործելու հնարավորությունների փնտրտուքն է, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանի 2022 թվականի գույքի և եկամուտների հայտարարագրի համաձայն, որը ներկայացրել է գլխավոր դատախազի տեղակալ նշանակվելու պահին, նա երկու բնակարանի սեփականատեր է, որոնցից մեկին տիրապետում է միասնյա սեփականության իրավունքով, իսկ մյուսինը համասեփականության։ Երկու բնակարաններն էլ գտնվում են Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում, մեկը ձեռք է բերվել 1995 թվականին, մյուսը 2015 թվականին։ Մանասյան ունի մեկ Ford Magnishi մեքենա, 9.300.000 դրամ, $9,326 և €9,123 բանկային ավանդներ։ 2022 թվականին Մանասյանի բանկային հաշիվներում առկա են եղել €26,654, $204, $16,401,000 դրամ գումար։ Նույն ժամանակահատվածում կանխիկ միջոցները կազմել են $6,600, €4,750, €140,000 դրամ, գրում է թերթը։